Նախ շնորհակալ ենք, որ դուք եկել եք բոլորը, շատ շնորհակալ ենք նման լուսաբանության համար, որը որ շատ հարցեր ա լուծում, մենք տեսնում ենք Հայաստանում ինչ հարցեր ա լուծում լրատվականով։ Հիմա ինչ ա կատարում, 2 հատ 8 հարգանի են սարքում, այն գոտում, որտեղ որ կոյուղի չկա, որտեղ որ հորային սիստեմ է, այս հողատարածքները թանկ հողատարածքներ են, մարդիկ ահագին փողեր են տվել, եկել են իրանց տնամերձը քաղաքից դուրս սարքել են, որպեսզի իրանց կյանքը վայելեն։ Այս մարդիկ ինչ են անում, հա։ Եկել են ստեղ։ Հիմա ինչ ա կատարվում, այս մարդիկ շինթույլտվություն են ստացել պարոն Բաբայանից, որը որ իր ձեռքով օրենք ունի, որ սա հորային քաղաքապետը Էդիկ Բաբայանից, մեր Աբովյանի քաղաքապետը, նա է շինթույլտվությունը ստորագրե, այս մարդը լիցենզիայով լավոսպն, որոշել է, որ ստեղ պետք է լինի 2 հատ 8 հարգանի, բայց լավոսպը, երբ դու գիտեք ինչ ա գրել ստեղ, շինթույլտվությունը, որ ընդունել են, կոյուղաջրերը հավաքվում են և անցնում են կողքի գործող կոյուղով, ուր աստե կոյուղի, ընկերներ, կոյուղի տեսնում եք, սաղս հոր ունենք ստեղ։ 5 կիլոմետր հեռավորության վրա կա, որը շատ քիչ տարողականություն ունի։ Եթե կոյուղի կա, ստեղ, մենք քիչ ենք օգտվում այդ կոյուղուց, խնդրում եմ ասեք, 2 հատ 8 հարգանու կոյուղները գնալու են մի հատ հորի մեջ, որ ամեն օր գան ասենց քաշ են տանել, այդ ջրերն են այդան մեր տների տակ, այս սրա հետևը իմ տունն է, մի հարգանի տուն, որը որ կադաստրը ասել է, ես դեմ եմ այս շինությանը։ Իսկ այս ՍՊ-ն, ինչ էր անունը, լավ, հա, որոշել է, որ ստեղ կարելի է դա կանգնի, տեսեք, 58 հատ ստորագրությունները, մարդկանց, այս բոլորի, որոնք էր որ չկան, պարոն Բաբայանի սեղանի վրա, ինքը տվել է թույլտվություն, այս բոլոր ժողովրդի, այստեղ ագերած, հեն են, իսկ գիտեք ում է պատկանում, ինչ առողջություն ունեն, փոխկապակցված անձինք կան։ Մենք դատարան եք տվել այս գործերը, երկուսն էլ, հա, ասեք, այո, շատ լավ անում, կառուցապատողը անում է իր գործը, մարդիկ շինթույլտվություն, մենք դեմ ենք շինթույլտվությանը, որը որ պետք է կասեցվի։ Ինչ խնդիրներ առաջանում, դուք դրա մասին խոսեք։ Առաջի հերթին, որ ես մի հարգանի տուն ունեմ, իրանք հենց 6 մետր չկա, 8 հարգանի են սարքում։ Տարածությունը դաժե կարելի է, որ իրանք մի հատ մեծ սեփական տունել սարքվեր, պետք է մենք իրար հետ նստեինք խոսալու։ Երբեք չեն եկել, չեն ասել, թե ինչ պետք է այստեղ կառուցվի։ 2 հատ 8 հարգանի է սարքվում, հանրային լսումներ չեն կայացրել։ Քաղաքապետարան։ Դեռ ասում են, գուցե 12 կդառնա հետո։ Էդ էլ է ճիշտ։ Քաղաքապետարան, պարոն Բաբայան, մենք մինչև շինթույլտվությունը ձեզ տվել ենք 58 հատ ստորագրություն։ 58 հատ ստորագրությունը վրան դու ասում ես, եթե քննությունը ասի ամեն ինչ նորմալ է, ես պետք է տամ, ուզում ասի, ես անզոր եմ մարդը։ Ու տվեց շինթույլտվությունը, բայց այդ 58 հոգին, որ ստորագրություն է տվել, ինքը հատ պատասխան չի տվել, մենք սպասում ենք, որ ինքը պետք է մեզ պատասխանի, բայց շինթույլտվությունը վրան եկել են սարքում են, արդեն ասում ենք ընկեր Բաբայան, բա մենք քեզ ենք սպասում, մեր բողոքն ինչ եղավ, ասում եմ շինթույլտվություն եմ տվել։ Նորից ենք բողոքում, նա ուղարկում է մեզ դատարան, հիմա գնացել ենք դատարան։ Այդ լավ է, էլի, ամեն անօրինական շինթույլտվություններ լավ ստորագրում է, մեզ գցում է կրակը, ինքը շատ լավ ստորագրում է փաստորեն, մեզ գցում է կրակը համ ծախսերի տակ, համ սենց բաների տակ, հետ չհասկացանք պարապենք, ես ինքս Հոլանդիայի բնակիչ եմ, բայց ստեղ ներդրող եմ, ես ստեղ ունեմ խնամքի տուն, ես համ էլ գործարար կին եմ, ինչի պետք է ես գամ Հայաստան նման բաների հետևից ընկնեմ։ Այն տունը տեսնում եք Townhouse-ը, 2 տարի ես Բաբայանների հետ կռիվ եմ տվել այն դրա համար։ Փաստորեն մենք 5 տարի քաղաքապետարաններից տուն չենք գալիս մեր շինարարության համար։ Իրանք ստորագրում են առանց հարցնելու։ Կողքի հարևանի հետ դուք երբևէ նստել եք, զրուցել եք, ինչ եք անելու։ Դուք մեր մարդկային իրավունքները խախտում եք, փողը դնել են ջեբները, բիզնես են անում մարդիկ մեր հաշվին։ Մեր առողջության հաշվին, այս մարդիկ որոշել են հարստանան։ Արդեն հարուստ են, քիչ, հա։
ավելի հարստանան։ Քիչ կշտացեք ժողովուրդ, հերիքա այդքան ուտեք, մեր առողջության հաշվին, առողջապահության մինիստրությունը ասել է այո, կողմ եմ։ Առողջապահության մինիստրություն, ես որպես բուժաշխատող, Հոլանդիայում աշխատող բուժաշխատող, եկել եմ ասում եմ, դու եթե սա ասում ես լավ է խոսքի, ոչ մեկի առողջության հետ կապ չունի։ Դու շնչում ես, դու ես ձենը լսում ես, մենք քանի տարի ենք սա քաշելու։ Էկոլոգիապես սա կոյուղի չունի։ Մենք ինչ ենք անելու սրա, ամեն շաբաթ պետք է գաք հորից, ջուրը վեկալեք տանեք, հա։ Քաշեք տանեք։ Այդ ջուրը քաշում է ներքև, կեղտը չի քաշում։ Այդ կեղտը հապտի գա քաշեք, բայց ջուրը պետք է թա մեր տների տակը։ Ոնց եք տվել էշին թույլտվությունը, պարոն Բաբայան, քո տան կողքը, դու սենց բան կթողեիր Սարգեին։ Հա։ Դու ոնց կթողեք։ Այս շինթույլտվությունը ինչ անունը Արտյոմ Եսիմինչյան։ Դա տերն է այս սեփականատերերի։ Ասում եմ, լսի, դու քո տան կողքը կսարքես սենց բան։ Ասում եմ, իմ տան կողքը տեղ չկա, որ հողլներ կարող է որ գային սարքեին։ Տեղ չկա, ասում եմ, դե արի մի միլիոն տուր, ես 2 հատ տուն ունեմ այնտեղ։ Իմ աշխատանքը, քրտինքը ծախսել եմ իմ տների վրա, որ ես գամ վայելեմ։ Դու ես խառնում իմ կյանքի որակը։ Դու գնում ես լավ ապրես։ Բայց այս հողերը թանկ են, մենք այնքան միլիոններ ենք դրել մեր տները սարքել ենք, որ մենք առանձին քաղաքից դուրս գանք ապրենք ստեղ, մեր երկրից հեռու չմնանք։ Հիմա դու ես գալիս իմ առողջության հետ խաղանում, որ դու բիզնես անես, միլիոնները դնես քո տակը։ Այս տերորը պետքա վերջ լինի։ Ես ասում եմ, եթե շատ մարդիկ ասում են, դատարանները ծախված են, ես չեմ ընդունում այդ բանը։ Դատարանը ինչքան իրանցն է, այնքան էլ մերն է։ Օրենքը մերն էլ է, իրանցն էլ է։ Եթե հանգարց օրենքը սա կհամարի ճիշտ այս շարագործությունը, մենք ուրիշ ճանապարհ չունենք բացի Դենհաղից, որի բնակիչը որ ես եմ։ Այդտեղ ենք գնալու, մենք 35 տարի է Ամստերդամում ենք ապրում, Դենհաղում ենք ապրում, Հոլանդիայում ենք ապրում, մենք արանք եթանք միջև Եվրո դատարան։ Այս ինչ տերոր է։ Ով է բացատրություն տալու, թե մենք ինչ ենք քաշում։ Այս ձենը լսում եք, ոչ շաբաթ, ոչ կիրակի։ Առավոտից իրիգուն, ու մենք քանի տարի տանելու ենք, ես կոնկրետ 2 հարգից ավել, էդ էլ մարդկայինով, թող սարքեն, բայց եթե 2 հարգից ավել են ուզում սարքեն, դա արդեն չարագործություն է մեր նկատմամբ, տերոր է։